Նոյեմբերի 15-ին բարձրագույն դատական խորհրդի նախագահի տարածած հայտարարությանը խորհրդի մյուս անդամները ծանոթ չեն եղել։ Նախաձեռնողը Ռուբեն Վարդազարյանն է։ Խորհրդարանի ամբիոնից տեքստի հեղինակը խոստովանեց, այն որևէ անդամի հետ չի համաձայնեցրել։ Հայտարարությունը բացառապես իմն էր, իմ անձնական հայտարարություններ, կոչներ։ Նոյեմբերի 10-ի եռակողմ հայտարարությունից 5 օր անց բարձրագույն դատական խորհրդի նախագահը հայտարարություններ տարածել, հորդորելով դատավորներին զերծ մնալ քաղաքական ճնշումներից ու ազդեցություններից։ Վարդազարյանը շեշտել էր մեջբերեմ. Այսօր է թերևս առարկայական ու վերջնական տրվելու շուրջ 2 տարի ողջ հանրությանը ալեկոծած և դատավորներիս համար ամոթալի հարցի պատասխանը. Մենք պատերի տակ վնգստացող դատավորներ ենք, թե հայրենիքին նվիրված ազնիվ պրոֆեսիոնալներ։ Թեև օրենսդիրի օրակարգում վճռապետ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի դատավորի թափուր տեղի համար առաջադրված Արմեն Հայկյանցի և Արսեն Մկրտչյանի թեկնածությունները քննարկելու հարցն է, սակայն նրանց ներկայացնող բարձրագույն դատական խորհրդի նախագահին արդեն երկրորդ օրն է իշխանական պատգամավորները հարցեր ուղղում են միայն այդ հայտարարության առնչությամբ։ Նրանց գնահատմամբ դա քաղաքական հայտարարություն էր, մարտակոչ, որը էլ ավելի սրեց այդ օրերին երկրում առանց այդ էլ սրված մթնոլորտը։ Իմ հայտարարությունը նոյեմբերի 15-ի քաղաքական չէ։ Ռուբեն Վարդազարյանի հրապարակած հայտարարությանը զուգահեռ նոյեմբերի 15-ին դատարանում քննվում էր հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանի կալանքի միջնորդությունը։ Նույն օրը ազգային անվտանգության ծառայությունը Վանեցյանին մեղադրանք էր առաջադրել իշխանության յուրացումը և վարչապետի սպանությունը նախապատրաստելու հոդվածներով։ Պատգամավորները կարծում են, որ Վարդազարյանի հայտարարությունը ուղիղ կապ ուներ այդ գործի հետ։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահին հիշեցրեցին իր ընկերական կապը այսօր ընդդիմադիր դարձած նախկին տնորենի հետ։ Վարդազարյանը չհերքեց, Վանեցյանի հետ ընկերներ են 90-ական թվականներից մինչ օրս։ Այդ օրը ձեր վաղեմի ընկերոջ Արթուր Վանեցյանի դատական նիստի գործի քննության օրն էր, և կներեք, բայց նման զուգադիպությունները թույլ չեն տալիս մեզ որպես քաղաքական գործիչներ և առհասարակ որպես բանական մարդիկ չմտածել, որ ձեր այդ կոչը քաղաքական էր։ Ես եվս մեկ անգամ ուսումնասիրեցի դատական օրենսգիրքը և ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Տեղեկացնում եմ ձեզ, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահան, բարձրագույն դատական խորհուրդը և դատական իշխանությունը հաշվետու չեն ազգային ժողովի։ Եվ հետևաբար ես պարտավորություն չունեմ պատասխանելու քաղաքական բնույթի հարցերին։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահը նույն հայտարարության առնչությամբ հնչած գրեթե բոլոր հարցերին տվեց նույն պատասխանը. քաղաքական հայտարարություն չի արել, իսկ նոյեմբերի 15-ի ուղերձը տեղ է հասել։ Ձեր հայտարարությունից հետո չկալանավորվեցին զինված հեղաշրջում նախապատրաստող նախկին բավական հիշելի ու օդիոզ պաշտոնյաներ, հեռախոսա զրույցներով, որոնք խոսում էին իրենց համար զուզենք կուտակած ինչ-որ անձի հետ, չկալանավորեցին մոտ 7 տասնյակ ներկայացված ջարդարարների, ու այդ ամեն ինչ եղավ ձեր հայտարարությունից հետո, ու դուք ասում եք, որ ձեր ուղերձը տեղ է հասել։ Մթնոլորտը ավելի թեժացավ, երբ պատգամավոր Արման Բաբաջանյանը դիմեց Վարդազարյանին, նրան անվանելով նախկին իշխանության կամակատար։ Պատգամավորը միացրեց ազգային անվտանգության ծառայության հրապարակած մի ձայնագրություն, որը առնչվում է Արթուր Վանեցյանի քրեական գործին։ Ինքը Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչայանի ժամանակ վնգստացող դատավոր է եղել, անհասկանալի պատճառով Վանեցյանի առաջադրմամբ բերել այս պատուհասը դատական համակարգի գլխին եք ուրեմն բերել, բայց ես ուզում եմ ձեր իրական ընկերների խոսակցությունը հիմա առաջարկեմ, որ լսենք։ Ես Վանեցյան Արթուրին եմ հանդիպել, էլի մարդիկ կհանդիպել եմ, ես բան չի ուզում գնա, վարձեր պլան համշակված ինչ կարգով են տանում, ինչ են տալու, Շուշին իրենց, Հադրութն իրենց, Ղարաբաղին կարգավիճակ, որպես ճանապարհ, որ կարող մտնենք Ղարաբաղ զուզգանք։ Լավ, դե Վանեցյանին ասում, մեկ ալի խփեք,
Ձեր վիրավորական արտահայտությունները իմ անձի նկատմամբ ունենալու են հետևանք, այստեղից գնալուց հետո ես դիմելու եմ ազգային ժողովի խորհրդին կամ էթիկայի հանձնաժողովին, այժմ կարգավորումները չեմ հիշում, և խնդրելու եմ, որ ձեզ ենթարկեն կարգապահական պատասխանատվության ձերից օգտագործած բառապաշարի համար։ Ես ձեզ խոսք եմ տալիս, պարոն Բաբաջանյան, որ այն պահից սկսած, երբ որ ես չեմ հանդիսանա դատավոր և չեմ ունենա իմ կողմից նշված օրենքներով և ենթաօրենսդրական ակտերով այն զսպվածությունը, ես ձեզ կպատասխանեմ նույն բառերով կամ ավելի խիստ բառերով։ Բաբաջանյանը խնդրեց տեղեկացնել նաև, թե սրճարաններում ինչ քննարկումներ է ունենում դատավոր Կարինե Պետրոսյանի հետ, որը բարձրագույն դատական խորհրդի նորընտիր անդամ Գագիկ Ջանգիրյանի լիազորությունները դադարեցնելու վերաբերյալ գործընթաց է սկսել։ Վարդազարյանը հայտարարեց, ինքը մտերիմ հարաբերություններ ունի Կարինե Պետրոսյանի հետ, իսկ իրենց քննարկումներից մանրամասներ չի պատրաստվում հանրայնացնել։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահը պնդեց, դատական համակարգը միասնական է և համերաշխ, բայց ճանաչում է նաև վնգստացող դատավորներ։ Կան նաև վնգստացող դատավորներ, մեր համակարգում կան նաև վնգստացող դատավորներ, և իմ կոչը ուղված էր, որպեսզի այդպիսիք այլևս չունենանք, և այն դատավորները, եթե դուք հիշեք վարչապետի բառերը, տեր նախկին տերեր փնտրող պատերի տակ վնգստացող դատավորներ, որ չունենանք այդպիսի դատավորներ։ Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի դատավորի թեկնածուների ելույթները այդպես էլ քննարկման չարժանացան։ Նիստը կշարունակվի վաղը։ Շողիկ Գալստյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։